Amisneri araj caravaretune hastatet, așnanațan soreni arta druțiune hătanoh țăragir. Ai țăragir care vor evoci mei fermerneri, ai naiv ca hakațineri hamar. E că casca ne-a închis pe se gorță lui țăragir, vor efetev acest foc soreni țavale, uih capuni hetomel săranin hait nevoh hațin gni, e voraki het. Եղել է ներկրվող ցորենի ծավալի աճ։ Արդյոք սա կարող է նշանակել, որ օրինակ ցորենի կամ հացի գինը կարող է բարձրանալ։ Գուցե ներկրողները ավելի էժան են ներկրում։ Այս դեպքում հացի գինը ինչու պիտի թանկանա։ Պետությունը չի կարող պարտադրել ֆերմերին, թե նա ինչ աճեցնի, ձեր ասածը վերաբերում է նրան, թե ինչ որակի ապրանք է հասնում։ Ես հիշում եմ, որ պետությունը պիտի այդ քայլն էլ անի, թե չէ կունենանք այն, ինչ ունեն գյուղացին աշխատելու վնասով, որ եւ այսպես ամեն տարի, եթե հարկադրանքի մեթոդը չկիրառի, ունենանք օգուտ երբեք հնարավոր չի ստանալ։ Մեր լրագրողը գյուղատնտեսական այս հարցի մասին զրուցել է ոլորտի մասնագետի հետ։ Դիտենք ռեպորտաժը։ Ցորենի տեղական արտադրանքի ինքնաբավության բարձր մակարդակ գյուղատնտես գնել Մխիթարյանի կարծիքով հնարավոր չէ ապահովել։ Պատճառները մի քանիսն են։ Ագրոտեխնիկական ցածր մակարդակը, սերմացուի պակասը եւ վատ որակը, մեղ պարկի անմխիթար վիճակը, ռոգման ջրի ուշ հասանելիությունը կամ ընդհատումները կամ ընդհանրապես չլինել։ Փորձառու գյուղատնտեսը գիտի քարից հաց քամելու գինը։ Ցորենը հեշտ մշակվող բույսերի տեսակից է, բայց լուրջ ներդրումներ է պահանջում։ Մենք այսօր կանգնած ենք մի դաշտում, որը բարձր ֆոնի մշակություն ա գնացել։ Ցանվել է բարձր որակի ցորեն, բայց ջրի բացակայության պատճառով այս վիճակն է։ Այս դաշտում մոտավոր ասեմ, հեկտարի հարկով 500,000 դրամի ծախսել է։ Մոտավորապես, եթե 2 տոննա է, 200,000 դրամ փողա։ Հա, եթե 130 դրամով էլ, 260,000 դրամ փոխել։ Այսինքն հեկտարի հաշվով իրեն ծախսի կեսն է, ծախսի կեսը։ Կառավարության հաստատած ծրագրի մասին գյուղատնտեսը լսել է, սակայն վստահ չէ, որ այն արդյունավետ կլինի։ Դա փողերի փոշի ացում է։ Դրա փոխարեն ինչ որ միտեղ ավելի լավ է գումար, կա ինչ որ իր գումար, որը պետք է հատկացվի նպատակով, ավելի լավ է գումարը հատկացնել թեկույս սերնավազական տնտեսություններ ստեղծեն։ Մի մեքենատրակտային պարկ ստեղծեն, որը կարողանա մի ռեգիոնի համար ապահովի այդ հողի մշակության աշխատանքները։ Իսկ այս տարբերակով միգուցե իմ կարծիքը սուբյեկտիվ է, բայց ես չեմ գտնում, որ սա հացահատիկի արտադրության էֆեկտիվությունը կբարձրացնի։ Ծրագրի արդյունավետությունը տեսնող մասնագետների կարծիքով դրա արդյունքում հնարավոր կլինի ավելացնել տեղական աշնանացան ցորենի ծավալներն ու տնտեսվարողների եկամուտները։ Այսօր մեր տաղավարում էկոնոմիկայի նախարարության ներկայացուցիչ Վարսիկ Մարտիրոսյանն է, բարև ձեզ։ Տիկին Մարտիրոսյան, երբ նայում ենք վիճակագրական տվյալներին, տեսնում ենք, որ 2019 թվականին, 2015 թվականի հետ համեմատ աճեցվող ցորենի ծավալները պակասել են շուրջ 42%-ով։ Դախ եկեք հասկանանք, արդյոք սա վտանգավոր թիվ է պարենային անվտանգության տեսանկյունից։ Կոնկրետ եթե համատում ենք 2015 թվականի համատությամբ, այո, պարենային ապահովության մակարդակը իջել է բավականին։ 2017 թվականի տվյալների համաձայն պարենային անվտանգությունը շուրջ 30% է, որը այնքան էլ գոհացուցիչ ցուցանիշ չէ, եւ հենց այս ծրագիրը միտված է դրան, որ առավել բարձր դասի եւ բարձրորակ սերմերի, հավաստագրված սերմերի վաճառքով եւ այդ սերմերով ցանկեր կատարելով հնարավոր լինի բարձրացնել ցորենի բերքատվությունը եւ online-ել ցանկատարածությունները, այսինքն բարձրացնել բարձրորակ բարձր դասի սերմերի հասանելիությունը ֆերմերներին։ Եթե ընդունում ենք, որ իրականում այս թիվը մեզ մտահոգում է, կարող ենք արդյոք ասել, թե ինչ հետևանքներ կարող է ունենալ այս ամենը, այս իրավիճակը, եթե այսօր լուրջ քայլեր չձեռնարկվեն եւ թվերը չբարձրանան։ Դե բնականաբար պարենային անվտանգության առումով այս ցուցանիշը գոհացուցիչ չէ, եւ դա բնականաբար ցանկացած երկրի համար առաջնային կարեւորություն ունի պարենային անվտանգությունը, եւ հենց սրանով պայմանավորված այս տարի ձեռնարկվեցին նշված միջոցառումները, որ դեռ մոնիթորինգ իրականացումից հետո հնարավոր կլինի ասել։ Ամեն դեպքում փաստ է մի բան, որ այս տարվա, այսինքն ծրագրի միջոցով կատարված սերմերով ցանկը միանշանակ դրանք հավաստագրված բարձր դասի եւ բարձրորակ սերմեր են եղել, եւ դա հենց փաստում է սերմերի գործակալության կողմից կատարված բոլոր լաբորատոր փորձակնությունները,
Այսինքն, այն ֆերմերները, որոնք ծրագրի շրջանակներում գնված սերմերի միջոցով են ցանքը կատարել, կարող են վստահ լինել, որ այդ սերմերը բարձր դասի են եւ բարձրորակ են։ Եթե խոսում ենք այսօրվա մասին, որովհետեւ ծրագիրը նաեւ միտված է հետագայում ծորենի արտադրությունը, բերքատվությունը բարձրացնելու համար, բայց այսօրվա մասին խոսելով, եթե մենք ունեցել ենք բերքատվության նվազում, դա նշանակում է, որ եղել է ներկրվող ծորենի ծավալի աճ։ Արդյոք սա կարող է նշանակել, որ օրինակ ծորենի կամ հացի գինը կարող է բարձրանալ։ Կոնկրետ ես այ գնի հետ կապված որևէ բան չեմ կարող ձեզ հստակ ասել, որտեղ դա կոնկրետ մեր նախարարության իրավարության շրջանակներում չէ։ Ամեն դեպքում բարձրորակ ծորենով սերմերով ցանք կատարելու դեպքում դա երաշխավորում է, որ միջին բերքատվությունը բարձ կլինի, բարձր կլինի եւ համախառն արտադրանքը արդեն ծորենի հանրապետությունում կբարձրանա։ Այսինքն մենք կունենանք ավելի շատ ծավալով արտադրված ծորեն հանրապետությունում։ Ես երևի թե ավելի շատ մասնագիտական կարելի է, ես պարզաբանում մի փոքր։ Ուրեմն, որպեսզի հասկանանք ինքնաբավության սահմանը, ես կարծում եմ մենք պետք է հասկանանք, թե մեզ որպես երկիր ինչքան հացահատիկ է պետք։ Նու սա մի քիչ բարդ հաշվարկ է, բայց բոլոր դեպքերում, եթե համատություն անենք սովետական շրջանում, մոտավորապես մեր հանրապետությունում ծախսում էր մինչև 1 միլիոն տոննա հացահատիկ։ Երկե Հայաստանը երբևիցե 500-600 հազար տոննայից ավելի չի արտադրել լավագույն տարիներին։ Նու էս հիմա, եթե համատության մեջ նորից տնենք, կտեսնենք, որ մոտավորապես հիմա մենք կարող ենք օգտագործել մինչև 800 հազար տոննայի սահմաններում։ Եվ ինչքան ենք մենք այսօր հացահատիկի ցանկեր ունենում։ Նու եթե աշնանացանը վերցնենք, մոտավորապես երևի Տիկին Մարտիրոսյանը կհավաստի մինչև 100 հազար հեկտար, եթե չեմ սխալվում։ Նու մոտավորապես մի քիչ փոքր։ Նու վերջի տարիներին այդքան չի էլ հասնում։ Առավել ևս։ Բայց ուրեմն մենք դրա համար պիտի կարողանանք մեր հացահատիկացանության, այսպես կոչված գործընթացը պլանավորել, ծրագրավորել, հասկանալ մեզ ինչքան է պետք, մենք ինչքան կարող ենք արտադրել, ինչքան վարելահող ունենք, ինչքանը կարող ենք տալ հացատիկի տակ։ Պարոն Մելիքյան, տեսեք, եկեք որպեսի հեռուստադիտողի համար էլ պարզ դառնա, հա, ձեր ասածը ձևակերպենք ավելի հասանելի տարբերակով, հա, այսինքն մենք հիմա քննարկում ենք այն, թե ինչքան որքան ծավալի ծորեն անհրաժեշտ է մեր բնակչությանը եւ որքան ենք մենք կարողանում աճեցնել, բայց այստեղ հարց է առաջանում ինքնաբավության տոկոսի մասին։ Դեռ խորհրդային տարիներից սկսած, երբ մենք նայում ենք վիճակագրությունը, չի եղել կարծես թե ժամանակաշրջան, երբ որ մենք ինքնաբավ ենք եղել այս ամսը։ Ես էլ նշեցի, 50%-ից ոչ ավելի հիմնականում։ Մենք կարողացել ենք արտադրել մեր պահանջարկի մոտավորապես 50%-ից ավելի։ Իսկ արդյոք նորմալ է, այսինքն օրինակ, մինչև այս սահմանը նորմալ է, որ մենք ինքնաբավ չենք, այս սահմանից սկսած արդեն աննորմալ է եւ պետք է մտահոգվենք։ Գիտեք, դա յուրաքանչյուր երկիր պիտի նայի իր հնարավորությունները։ Այսինքն նորմալ աննորմալ հասկացողությունը քիչ հարաբերական է։ Մենք ինչ ունենք, ինչ ռեսուրս ունենք եւ որտեղից կարող ենք ներկրել։ Դուք խոսում եք հացի գնի հետ կապված։ Դա շատ բարդ բան է։ Հիմա ուրիշ համատություն անենք։ Ինչքան արժի 1 կիլոգրամ հացահատիկի արժեքը արտադրության մեզ մոտ եւ ինչ գնով են ներկրում, ասենք ներկրողները։ Գուցե ներկրողները ավելի էժան են ներկրում։ Այս դեպքում հացի գինը ինչու պիտանգանա։ Հարց։ Ահա, հիմա շարունակեմ։ Իսկ եթե խոսում ենք միայն ինքնաբավության հարցի լուծումը, սերմի որակի բարձրացման, դա կարևոր գործոն է, բայց ոչ միակը։ Այս ֆերմերի խոսքից դուք երևի թե ընկալեցիք, սերմը լավն է, բայց ագրոտեխնիկական շատ միջոցառումն է պետք կատարել։ Այդ հարցերին մենք անդրադառնանք, եկեք թեմա առ թեմա առաջ գնանք, հա, քանի որ հիմա խոսում ենք սերմնացուի մասին։ Մեր ռեպորտաժում պարոն Մնացականյան գյուղատնտեսի հետ, ֆերմերի հետ, երբ որ խոսում էր լրագրողը, ես օրինակ իմ ականջը ծակեց մի արտահայտություն, որը շատ հաճախ ենք լսում տարբեր ֆերմերներից, հա, երբ որ լինում է որևէ ծրագիր, որը նպատակաուղված է նրան, որ ինչ-որ ներդրումներ արվեն, օրինակ սերմնացուի, տեխնիկայի, այսինքն առաջին հայացքից ոչ միանգամից երևացող եւ արդյունք տվող երևույթների կամ ոլորտների վրա։ Գյուղացիները ասում են, չէ, դա արդյունք չի տա, եկեք միանգամից մեզ գումարը տվեք, միանգամից ծախսենք մի ավելի պիտանի բանի վրա։ Օրինակ, գնանք միանգամից գնենք ինչ որ մեծ մասշտաբի, մեծ ծավալի ինչ որ մի բան։ Դուք նկատում եք, որ մեր ֆերմերները շատ ավելի դժվար են գնում ընդառաջ այն ծրագրերին, որոնք ներդրումների տեսքով են եւ շատ ավելի ուզում են, որպեսզի լինի հենց հիմա, հենց այսօր, հա, գումարը տվեցին, ինչ որ բան գնեցին, ոչ թե հիմա գումարը ծախսեցին եւ պետք է սպասեն օրինակ մի քանի ամիս, որպեսզի տեսնեն արդյունքը։
Տեսեք, Հայաստան ոչ միայն ֆերմերները, այլ ամբողջ ինձ թվում է մեզ մոտ մենտալիտետային խնդիր է, բոլորը մտածում ենք արճաժամկետ, դրա համար մենք ունենք այն, ինչ ունենք. Եթե մեր հայ ֆերմերները ընդհանրապես հայերը մտածեին երկարաժամկետ ժամանակահատվածում, անկախացումից հետո խաղողի այգիները չէին կտրի թափի, տեղը ծորեն աճեցնեին, քանի որ խաղողը ավելի մեծ եկամուտներ է ապահովում, եւ մնացած այգիները ոչ միայն խաղողի, եւ եկավ մի պահ, որ այգիների մեծ մասը հատեցին, սկսեցին հացահատիկային կուլտուրաներ աճեցնել, հետո աստիճանաբար հողը դեգրադացրեցին, էլի կարճաժամկետ մտածողության պատճառով, եւ ունենք այն, ինչ ունենք այսօր։ Այսօր մենք ռազմավարություն է պետք, այսինքն բնականաբար ես դրա համար պետությանը առաջարկել եմ, ասածը երկարաժամկետ քայլեր չեն, կարճաժամկետ եւ միջնաժամկետ քայլեր էին։ Գյուղատնտեսության զարգացման համար հատիկանդեղինային ընդհանրապես կուլտուրաների Հայաստանում աճեցումը ընդլայնելու, մեծացնելու համար հարկավոր ոչ միայն սերմացույց սուբսիդավորումն է անհրաժեշտ, անհրաժեշտ է, բայց բավարար պայման չէ։ Անհրաժեշտ են հետևյալ գործառույթները. Առաջինը տեխնիկայի պարկի թարմացումը, քանի որ 40 տարի Հայաստանի տեխնիկայի պարկի թարմացում տեղի չունեցել, որի պատճառով հատիկան դեղենային քաղի ժամանակ 20-ից միջև 55% կորուստ ենք ունեն։ Հատիկան դեղեն եմ ասում, որովհետև նաև դրա մեջ մտնում է սիսեր, ոսպ եւ այլն։ Բերեք ընդհանուր կոմպլեքս։ Հացատիկային եւ հատիկան դեղենային, որ ճիշտ ասենք, դեր։ Լավ, հացատիկային եւ հատիկան դեղենային, որովհետեւ ցանկաշրջանառության համար պարտադիր է հատիկան դեղենը, որ անընդհատ դուք ծորեն եւ գարից անելով բակլազգի չցանես, հողը դեգրադացնում ես։ Պարտադիր պիտի դու ցանկաշրջանառություն անես, որպեսզի հողը չդեգրադացվի եւ նորմալ արդյունք ստանաս։ Երկրորդը տեխնիկայի պարկից հետո իմ ասած ցանկաշրջանառության ապահովումն է, որ պիտի պետությունը խստորեն վերահսկի եւ կոնկրետ քայլեր ձեռնարկի, պետք է դուժերի միջոցով, պետք է հարկադրանքի միջոցով, որպեսզի գյուղացիները կարողանան ցանկաշրջանառություն կատարել։ Եթե չեմ սխալվում, դուք նաեւ այդ գործոնների մեջ նաեւ պարարտանյութեր, պարարտանյութեր, որտեղ ամբողջ Հայաստանում ազոտական պարտանյութ են օգտագործում, այսպես ասած սիլիտրան, ինչը նույնպես հողը դեգրադացնում է, պետք է կոմպլեքս պարտանյութեր օգտագործել։ Ըստ ձեզ դրա լուծումը ո՞րն է, հերթով բոլոր գյուղացիների հետ լուծումներից մեկը, լուծումներից մեկը, որ պետությունը այդ գործառույթը վերցնի իր վրա եւ գյուղացիներին յուրաքանչյուր ունեցած հողի կտորի չափով կոնկրետ, ինչպես են դեղատոմսը բժիշկները գրում, որ դու դրանից ավել դեղ չկարողանաս վերցնել դեղատնից, կոնկրետ պետությունը այդպիսի ինչ որ քանակություն սահմանի հեկտարի հաշվով, դու այսքանից ավել ազոտական պարտանյութ չկարողանաս գնել օգտագործել։ Եթե անկեղծ, դա ձեզ աշխատելու է, որովհետև այդ պահին, եթե ճիշտ վերահսկողություն սահմանվի, բնականաբար, այսինքն բացի դեղատոմսից մեզ պետք է նաևս ձեզ վերահսկողություն։ Պարտադիր, եթե վերահսկողություն չեղավ, մյուս գյուղացիները, ովքեր ինձ հողը չեն մշակում, կասեն, այս գյուղացինով մշակում է, կասի կլինի, դուք էլ այդ դիմեք, ենթադրենք գյուղապետարանին կամ գյուղվարչությանը, ձեր անունից վերցնեմ, ես էլ իմ հողը նորից ավել պարտացում կատարեմ։ Ես իհարկե թույլ տվեք չհամաձայնվել մեր գործընկերոջ ասացի հետ։ Գիտեք, վերահսկել նման ցեվի կատեգորիա սահմանել ֆերմերին կամ գյուղացուն աբսուրդ է։ Այստեղ խնդիրը ուրիշ բանի մեջ պետք է հասկանալ։ Պիտի հասկանալ ֆերմերին, հասկացնել, բացատրել, որ իր գործառույթը ունի բիզնես նպատակ եւ նա պետք է հետապնդի շահույթ։ Իսկ շահույթ հետապնդելու համար նա պիտի կարողանա ճիշտ տեխնոլոգիա կիրառել։ Այդ ճիշտ տեխնոլոգիան վաղուց փշակված է, նորություն չի։ Այսինքն, ինչպիսի հողերում ինչքան պարարտացնել, որ պարարտանյութից երբ տալ եւ այլ եւ այլ եւ այլ։ Այստեղ նոր հեծանիվ հայտնաբերելու խնդիր չկա, այստեղ պետք է միայն այդ ինֆորմացիան հասցնել ֆերմերի մեկ, եւ երկրորդ, ստեղծել տնտեսական այնպիսի հարաբերություններ, որպեսզի այդ ֆերմերի գործառույթը լինի եկամտաբեր, որպեսզի ինքը դա կատարի։ Եթե ֆերմերի համար դա եկամտաբեր չէ, եթե մենք դրա վրա մի 50 ոստիկան էլ տնենք, նա միևնույն է կատարելու այն, ինչ որ կատարելու է։ Եվ երկրորդը, մենք չենք կարող թելադրել ֆերմերին, տեսեք, ֆերմերը դին ներ ասեց, որ դա միայն ծորեն մշակի, ռազմավարական տարբեր իրավիճակներ են առաջանում, աշխարհակաղակական տարբեր իրավիճակներ, աստված չանի պատերազմական ճանապարհներ են փակվում, մենք պիտի կարողանանք մեր այսպես կոչված անհրաժեշտ հացահատիկի պաշարը ապահովել, բայց մենք ինչպես կարող ենք հասնել սրան։ Հասնել կարող ենք, եթե կրկնում եմ, մոտավորապես կարողանանք մեր 200,000 հեկտար ապահովել, իսկ սա ինչպես պիտի անել։ Սա պիտի անել ֆերմերին խրախուսելով, համապատասխան ուրեմն քաղաքականություն մշակելով։ Եթե թողնենք ֆերմերի հույսին, բնականաբար հացատիկի արտադրությունը ամենաանեկամտաբերն է։ 1 հեկտար հացատիկի ֆերմեր ինքը նշեց, հացատիկի ցանկի ստացվում է 150-ից 200-250 հազար դրամ եկամուտ։
Իսկ վերցրեք ցանկացած մշակաբույս, շատ ավելին կստացվի։ Բայց մենք կարող ենք արդյոք մեր բոլոր հողերը տրամադրել այդ մշակաբույսերի տակ։ Ոչ, դրա համար ամբողջ աշխարհում կան մեթոդներ։ Պետության կողմից աջակցություն ֆերմերին, հացատիկի մթերման գնի բարձրացում, բայց նրա համապատասխան արժ ոչ թե դա թողնել ծանրությունը մթերովի վրա, այլ պետությունը վերցնում է իր վրա, ասենք թե օրինակ 200 դրամ հացատիկի գինը դարձնում է 150 դրամը, դարձնում է 300 դրամ կամ 350 դրամ, 150-ը պետությունն է վճարում սուբսիդիայի տարբերակով, մնացած 150-ը կվճարի մթերողը։ Կամ նման այնպիսի քաղաքականություն պիտի բանեցվի, որ ծորեն ներկրողի համար դրսից ներկրվածը չլինի ավելի եկամտաբեր։ Ինչ են մարդիկ գնում դրսից բերում, որտեղ ավելի էժան է։ Իսկ ինչի ավելի էժան, այս հարցը պիտի ճշտենք մենք։ Ծրագրի նպատակը հենց բերքատվության մակարդակը բարձրացնելն է, եւ պետությունը հետեւյալ բանաձևն է առաջարկել, որպեսզի մենք սուբսիդավորենք կամ փոխհատուցենք 2-ից 20 հեկտար ունեցող ֆերմերներին սերմնացուի գինը, եւ հետեւաբար նաեւ ապահովենք, որպեսզի ֆերմերը գնի միայն Բարձրորակ սերմնացու նաև ակնկալում է, որ տալու է շատ ավելի շատ բերք։ Պարոն Մարտիրոսյան, ինչպես ենք մենք այս ծրագիրը իրականացնելով նաև համոզված լինելու, որ ֆերմերը գնեց իսկապես որակյալ սերմնացու։ Ընտածակարգը, որը սահմանում է, այսինքն իդենտիֆիկացնում է այս սերմերի որակը, շատ լավ մշակված է Էկոնոմիկայի նախարարության կողմից, ու ծրագրին կարող են մասնակցել միայն հավաստագրված կազմակերպությունները, որոնք որ վաճառում են հավաստագրված սերմեր, իսկ այդ հավաստագրման պրոցեսը իրականանում է սերմերի գործակալության ՊՕԱԿ-ի միջոցով, ու բավականին լուրջ գործընթաց է, որը ուղեկցվում է լաբորատոր հետազոտություններով ու տարբեր կորզերով։ Իսկ մոտավորապես տվյալներ ունենք, եթե մենք իսկապես օգտագործենք որակյալ սերմնացու, ապա ինչքանով կարող է աճել վերքատվությունը։ Տեսեք, ուրեմն ցանկացած սերմ իր տեխնիկական, ըստ իր տեխնիկական բնութագրի սահմանվում է պոտենցիալ վերքատվություն։ Օրինակ, երտադրենք վերցնենք մեր մակար սերմը ծորենի, հայրենական մեր արդադրած սերմը, իր պոտենցիալ բերքատվությունը 82 ցենտներ է։ Այդ սերմը կարող է ապահովել տվյալ քանակի բերք, եթե պահպանվում են մի շարք նորմեր, ցանկաշրջանառություն, ագրոտեխնիկական նորմեր, ճիշտ պարարտացում, եղանակային պայմաններ եւ այլ եւ այլ։ Այս դեպքում ես համաձայն եմ ներերի հետ, որ պետք է կոմպլեքս մոդելում լինի։ Ծրագիրը իր մեջ ներառում է նաեւ խորհրդատվության բաղադրիչը անպայման, այսինքն մարզային կենտրոնների կողմից պարտադիր տրամադրվում են խորհրդատվություն եւ մշակության պայմանների եւ ագրոտեխնիկական պայմանների, այսինքն բոլոր այն ինֆորմացիան, որը հետաքրքրում է մշակության հետ կապված, կարող են ստանալ ֆերմերները։ Տեսեք, ես ձեզ լսում եմ եւ հասկանում եմ, որ այո, խորհրդատվության, կրթության այդ բացերը լրացնելը շատ կարեւոր է, բայց նաեւ պարոն Մելիքյանը, պարոն Նացականյանը կարեւոր մի բան ասացին, որը առաջ է գալիս, երբ որ մենք քննարկում ենք ցանկացած գյուղատնտեսական թեմա։ Ֆերմերը պետք է հասկանա իր շահը, նա պետք է մոտիվացված լինի։ Հիմա եթե կարճ ձևակերպենք, հա, որը կարող է լինել գլխավոր մոտիվացիան ֆերմերի համար, որպեսզի նա ունենալով 2-ից 20 հեկտար հողատարածք աճեցնի ծորեն եւ օգտվելով ձեր ծրագրից հավատացած լինի, որ դա արդյունավետ եւ շահեկան լինելու է իր համար առաջնային որպես բիզնեսմեն նաեւ։ Այսինքն նախ առաջին հերթին ֆերմերը պիտի հասկանա, այսինքն պիտի մոտենա, որ դա բիզնես է իր համար, որ դա արտադրություն է, եւ առաջին, ասում եմ, գլխավոր նախապայմանը, որ այս ծրագրի շրջանակներում գնված սերմը փաստաթղթով հավաստագրված է եւ կարող է վստահ լինել, իսկ մնացած պայմանները, այսինքն մնացած երաշխիքներն ապահովելը բարձր բերքատվության արդեն կախված է իրենից եւ բնականաբար եղանակային բնակլիմայական պայմաններից, հուսով լինենք, որ այս տարի կլինի ավելի նպաստավոր, քան անցյալ տարիեր, ձմեռը, եւ հնարավոր կլինի արդյունավետ բարձր բերք ստանալ։ Պարոն Մնացականյան, տեսեք, այս ծրագրի մասին երբ խոսում ենք, մենք խոսում ենք 2-ից 20 հեկտար հողատարածք ունեցող ֆերմերների մասին, բայց երբ որ մենք գյուղատնտեսական ինչ-որ թեմա ենք քննարկում, շատ հաճախ մասնագետները ասում են, որ մենք պետք է ընտրենք փոքր տնտեսությունները մեծ տնտեսությունների մեջ մտցնելու եւ մեծ տնտեսություններ կազմելու եղանակից, որովհետեւ այդպես
փոքր հողատարածք ունեցող ֆերմերները միավորվում են եւ նրանց ծախսերը ու եկամուտները շատ ավելի նպատակահարմար են դառնում նրանց համար։ Այս դեպքում կարող ենք այս մեխանիզմը օգտագործել։ Հայաստանում մի քիչ սպეციფიկ երկիր է, այդ կոոպերացիաների համար բազմաթիվ խոչընդոտներ կան։ Առաջինը մեր ռելիեֆն է եւ երկրորդը հողերի կտրտվածությունը։ Նույն տարածքում ենթադրենք 1 կիլոմետր քառակուսու վրա ինչ որ մի կտոր հողակտոր շատ բերի է, մյուսը բերի չէ։ Եվ ով ում հողակտորը շատ բերի է, նա չի համաձայնվում կոոպերացիա կազմել մնացածի հետ, որոնց հողերը այդքան բերի չեն։ Պլյուս ճանապարհների այդ խնդիր կան, պլյուս բազմաթիվ մենտալիտետային եւ այլ խնդիրների պատճառով այդ կոոպերացիան միջև միա չի ձևավորվում։ Այգե գործության մեջ գուցե ստացվի։ Ես նման մի գաղափար ունեմ մեկ կողք տարի երևի առաջարկեմ կառավարությանը, բայց հացահատիկային հատիկ անդեմ։ Բայց եթե ստացվի ծորենի աճեցման հարցում այն գլոբալ ինչ որ փոփոխություն կտա, այսինքն ֆերմերների բավականին կպակասի ինքնարժեքը։ Տեսեք, տրակտորը փոքր հողակտոր վարելուց ավելի շատ դիզ վարելիք է ծախսում, ավելի շատ էներգիա է ծախսում, որովհետև փոքր կտրտվածության մեջ ինքը անընդհատ պետք է պատտվի։ Եվ որի հետևանքով եւ վարի որակ այդքան լավ չի լինում եւ ծախսն է շատանում։ Իսկ 200-300 հեկտար մի կտորով հող վարելուց բավականաչափ եւ ծախսերն են իջնում եւ որակն է բարձրանում եւ ավելի հեշտ է լոգիստիկան կազմակերպել բոլոր առումներով։ Պլյուս դրան, տեսեք, 200 հեկտարի համար մեծականակ վարելիք են գնելու, մեծականակի դեպքում արդեն էժան է լինելու, սերմացուն նույնպես, մնացած գործառույթները եւս։ Դա պիտի լինի, բայց այս պայմաններում ինչ մենք ժառանգություն ստացել ենք, դա փոքրի շատ է, դժվար է։ Այստեղ ճիշտ է, մեր բանախոսին ընդդիմացավ հետո հակասության մեջ ձևավորվեց դիալոգը։ Տեսեք, պետությունը պարտադիր նաև հարկադրանքի մեթոդեր պիտի կիրառի։ Եթե հարկադրանքի մեթոդ չկիրառեց, տեսեք, դուք ասեցիք, հետո ասեցիք գյուղացին բանը վնասով է աշխատում։ Եթե հարկադրանքի մեթոդը չկիրառի, կունենանք օգուտ երբեք հնարավոր չի ստանալ։ Այդ կոմպլեքսի մեջ, ուրեմն, մարդուն դաստիարակելու կամ որևէ ծրագիր հասնելու համար 5 մեթոդ է կիրառվում։ Առաջինը խրախուսանք, երկրորդը անձնական օրինակի մեթոդ, ինչ Հայաստանում աշխատում է, հայկե գործության մեջ անձնական օրինակի մեթոդը բազմիցս արդարացել է, այդից սկսած եւ այլն։ Վարժության մեթոդ, որ գյուղացիներին կանչեն, սովորացնեն ինչպես պետք է կատարի այդ ամբողջ ցիկլը։ Հարկադրանքի մեթոդ, տուժի մեթոդ։ Տուժը դա այն ամենավերջի, որպեսի, տեսեք, Արարատի մարզում գյուղացիներ կան, որոնք ռոռոքումը կատարում են կոյուղու ջրով։ Այդ կանաչները բերել են Հայաստանում, լաբորատոր անալիզի են տվել, մեջից ծծումբ են հայտնաբերել։ Հասկանում եք, այս գյուղացիներին կամ պիտի հարկադրել, կամ տուժի ենթարկել, որովհետև արդեն դալովի ուրիշ հարաբերություն է։ Եթե նույնիսկ սիլիտրայի արմով, ի՞նչ տարբերություն, եթե ինքը ասոտ մեր մոտ կարտոֆիլ են տարել լաբորատորիա, ստուգում են անցկացրել եւ կարտոֆիլի մեջ ազոտի նորման գերազանցել է թույլատրելի նորմային 100 անգամ։ Կարտոֆիլը, ֆերմերի կարտոֆիլը գնող չլինի, այսինքն ստուգեն նրա մեջ ազոտի մանը, ազոտի նորմա շատ է թե՞ քի։ Դրա համար պետությունն համապատասխան կառույցներով պետք է ստուգի որակը։ Հասնելու հարցն է արդեն, այսինքն ապրանքը պետք է հասնի ֆերմերային տնտեսության ամեն լաբորատոր ստուգումը ինքնարժեքի վրա բավականաչափ։ Դուք տարբեր վերահսկողությունից եք խոսում, պարոն Մելիքյանը ասում է, որ պետությունը չի կարող պարտադրել ֆերմերին, թե նա ինչ աճեցնի, ձեր ասածը վերաբերում է նրան, թե ինչ որակի ապրանք է հասնում շուկա։ Ես որ պետությունը պիտի այդ քայլն էլ անի, թե չէ կունենանք այն, ինչ ունեն գյուղացին աշխատելու վնասով, որ եւ այսպես ամեն տարի բերքատվությունը պակասելու է, հասնելու է մի կրիտիկական կետի, որից հետո գյուղացին հրաժարվելու է ընդհանրապես հատիկանդեղենային արտադրությունից, հացատիկ աճեցնելուց, ընդհանրապես հրաժարվելու։ Պետությունը բոլոր գործիքները պիտի կիրառի, բոլոր, եթե ուզում ենք արդյունքի հասնենք։ Եթե չկիրառեց, մենք ունենանք այն, ինչ ունենք այսօր, ու գնալու է դեպի ավելի։ Ճիշտ է, ես հարցի մյուս կողմից կամ մի փոքր ընդդիմախոսելով նաև էկոնոմիկայի նախարարության այս ծրագրին։ Տեսակ, դուք հայտարարեցիք, որ փաստորեն 2 տարի է գործել այդ ծրագիրը։ Ընթունեցինք 2 տարվա ընթացքում ինչ որ չափի որակյալ սերմ արտադրվեց։ Բաներանից հետո ինչ ա լինել նրանից հետո։ Ես հույս ունեմ դրանից հետո մեր սերմնաբուծարանները կսկսեն նորմալ աշխատել։ Ահա, մենք սկսենք հետևյալից։ Մենք ուզենք նորմալ աշխատում ենք։ Մենք սերմնաբուծարանները։ Դուք սելեկցիոն որպես կենտրոն ստեղծում եք սորտեր եւ ձեր հնարավորության սահմաններում արտադրում եք առաջնային արտադրության սերմ, այսինքն սուպեր էլիտա, էլիտա։ Բայց դեր բացակայումը հաջորդ փուլը սերմնաբուծական ընդհանուր համակարգի։ Դա երկրորդային արտադրություն, առաջին, երկրորդ վերարտադրության։
ai norit stivați, eli excursii de manhet, că n-ai sovieta ca în șergean. Iar ce apesca hamacar, semna buțacan, hamacar. E s-o piti intune când s-a apes, semna buțacan, hamacar, hai asta nu ce ca. Voi fi mușa ca buisi vera beial. Ima inci pe semna chinum. Ghita ca în kendru, nera selecționer, nera sterzumei serm. Talii se in, semna buțacan, hamacar, chiar cu o aghiță ca zumați. Arăci noga că, tarume, arăci nain, arta druciunai, sunt când super elita, evelita. E vietor. Հայաստանում գործում էին շուրջ 120 սերբնաբուծական պետական տնտեսություններ։ Եվ այնտեղ արտադրվում էր առաջին եւ երկրորդ վերարտադրության, որը եւ հատուցվում էր սովխոզ կոլխոզներին այն ժամանակ։ Հիմա ի՞նչ է պետք ստեղ անել։ Պետք է վերադառնալ եւ ստեղծել սերբնաբուծական ամբողջ համակարգ Հայաստանի համար։ Այո, կան գիտական կենտրոններ եւ շատ լավ գործ են անում եւ շատ լավ արտադրանք են տալիս, բայց նրանք միայնակ չեն կարող բավարարել ամբողջ հանրապետության պահանջը։ Հիմա տեսեք, ես մոտավոր հաշվարկ եմ արել ընդհանրապես Հայաստանում ուրեմն գյուղատեսության մեջ տարբեր տեսակի բույսերի սերմարտադրության համար կպահանջվի շուրջ 40,000 հեկտար առաջնային ներողություն երկրորդային սերմարտադրության տարածքներ, այսինքն ցանկատարածքներ, որտեղ պետք է արտադրվի առաջին երկրորդ վերարտադրության։ Այստեղ մտնում են եւ հացահատիկները, եւ հատիկանտեղենները, եւ բանջարայինները, եւ կարտոֆիլը, եւ կերայինները, վերջապես մեր գյուղատնտեսությունը բուսաբուծության ճյուղը միայն ցորենով չի պայմանված, ընդհանրապես նրանք էլ գործոններ են, որոնք ազդում են այդ փուլերի վրա։ Վերջապես ես քիչ առաջ որ ասում էի օգտագործում ենք հատիկ, այդ հացահատիկի մասին, այդ ինքնաբավությունը, դա միայն հացի համար չէ, դա ֆուրաժն էլ ամտնում որպես կեր եւ այլն, եւ այլն, վերջապես արտադրության այլ փուլեր գոյություն են, վերամշակման եւ այլն։ Հիմա ինչ եմ ուզում ասել, մենք պետք է վերադառնանք սերբնաբուծական ընդհանուր համակարգի ստեղծմանը։ Եկեք հարցը ուղղենք Տիկին Մարտիրոսյանին այլոց։ Ես պատասխանեմ պարոն Մելիքյանին, ես լիարժեք համաձայն եմ ձեր հետ, որ դա կարևորագույն խնդիր է, եւ ասեմ, որ մեզ մոտ կա եւ առաջնային օղակը, եւ երկրորդային օղակը գրանցված սերմարտադրողներ ունենք, իհարկե ոչ այնքանակ, ինչքան որ դուք նշեցիք եղել սովետական միության ժամանակ։ Իրենք գործում են, արտադրում են սերմ, իհարկե չեն կարողանում արտադրած սերմով ամբողջ մեր ներքին հանրապետության պահանջարկը բավարարել։ Ամեն դեպքում այս ծրագիրը նաև միտված է հենց մեր ծրագրի շրջանակներում գրանցված 19 նամատակարներից 5-ը մեր տեղական սերմարտադրողների եւ ծրագրում մասնակցում են հենց տեղական արտադրված առաջին վերարտադրության եւ էլիտային սերմերով, այդ թվում նաեւ Գյումրիի սելեկցիոն կանը։ Եվ այստեղ կարևորագույն խնդիր է, այո, տեղական սերմնաբուծության զարգացումը, եւ այն ծրագիրը միտված է, ճիշտ է, ավելի շատ երկրորդական օղակի զարգացմանը, որտեղ ներկրված սերմերով, էլիտային սերմերով այստեղ կազմակերպվում է նաեւ երկրորդային սերմնաբուծական օղակը կարողանում է օգտվել դրանից։ Տեսեք, որպեսզի մենք շատ մասնագիտական այսպիսի քննարկման չվերածենք մեր քննարկումը եւ որպեսզի հերոստատիտողին էլ հասկանալի լինի ինչի մասին ենք խոսում, եթե նաեւ խոսենք ընդհանուր իրավիճակի մասին եւ հենց ֆերմերի մասին, հատկապես որ ծրագիրը 2-ից 20 հեկտար ունեցող ֆերմերների համար է, որ փոքր հողատարածքներ են, կարող ենք սա փաստել։ Եվ մենք խոսում ենք տեխնիկայից։ Ես ինքս որ լսում եմ, հասկանում եմ, որ այո, մեկը մյուսի հետ կապակցված է, եւ նույնիսկ եթե մենք ունենանք որակյալ սերմնացու, բայց նույն տեխնիկան, որը շատ հաճախ մաշված է, հին երկրորդ վերքի։ Այդ արժե շղթայից մի օղակ պակասելու դեպքում դուք չեք ունենալու այն արդյունքը, ինչը պահանջվում է։ Այ հիմա անդրադառնանք այդ խնդրին։ Ինչ է պետք անել, նման ծրագրերը իրագործել մի քանի փուլով, միանգամից զուգահեռ մի քանի ծրագիր, օրինակ լիզինգի ծրագիր ունենալ նաև գյուղացիների համար, ովքեր կարող են 0% օգտվել, գնել նոր տեխնիկա, եւ սա պետք է անել զուգահեռ միանգամից, թե կա այլ եղանակ, որովհետեւ մյուս կողմից էլ ինձ համար հասկանալի է, որ սա բավականին մեծ ծախսեր են այս բոլոր օղակները միանգամից գործի դնել այս պահին, նույն նախարարության համար, պետության համար եւ այլն եւ այլն։ Տեսեք, տեխնիկայի հետ կապված ես առաջարկ եի արել, քանի որ կոմբայները շատ թանկ են, նու հաշվենք 60 միլիոն դրամ։ Այո։ Եթե ավելացած արժեքի հարկով ներմուծվի, գյուղացինի վիճակի չէ 60 միլիոն։ Միայնակ, այո։ Միայնակ վիճակի չէ, կանխավճար թեկուզ տա 20% լիզինգով վերցնի, բայց կա տարբերակ։ Եթե այդ կոմբայնը բերվի, ավելացած արժեքից ազատվի, դարձնում է 48 միլիոն դրամ։ Եվ այդ փորձը Արցախում կիրառվել է ու շատ լավ աշխատել է 15 թվականին։ Գյուղացուն տրվում է լիզինգով առանց կանխավճարի, եւ գյուղացին տարեկան վճարում է, ենթադրենք 6 տարի 8 միլիոնով կամ 8 տարի 6 միլիոնով։ Տարեկան 6-ից 8 միլիոն դրամ, գյուղացին քաղելով տարեկան մոտավորապես մեր քանի որ մեր ռելիեֆը վերընթաց գոտիական է, այսինքն ամենա ցածր գոտուց բարձրանում մինչև 2000-2200 մետր
վերև, այսինքն ցածր գոտում այսի վերջից գարին հասնում է, միջի վերջ հասնում են, ենթադրենք կոտայքի մարս կապուտանի կողմերը, միջև սեպտեմբեր։ Կոմբայնի տերը ունի այդ ժամանակահատվածը, ինչը դա իր համար օգուտ է։ Նա քաղելով տարեկան մոտ 1000 հեկտար հողատարածք, 25000 դրամով հեկտարի կտրվածքով նա կաշխատի 25 միլիոն դրամ, հանած 8 միլիոն լիզինգի գումարը, 4-5 միլիոն այլ ծախսեր, նրան կմնա բավականաչափ գումար տարեկան։ Այսինքն ձեզ համար այնուամենայնիվ լուծումը անհատների այսպես ակտիվության մեջ է, եւ ոչ օրինակ, եթե համայնքն է ձեռք բերում, համայնքի ձեռք բերումը այդքան արդյունավետ չէ։ Ես այն կարծիքին եմ, որ ընդհանրապես տեխնիկայի եւ մնացած բոլոր տեսակի ուրեմն սպասարկումների հետ կապված շատ լավ կլիներ, եթե ստեղծվեին ծառայություններ, մասնավոր բնույթի, ոչ պետական։ Մասնավոր կամ պարկեր, տեխնիկայի կամ անհատ մեքենատրակտորային կայանները, ագրոքիմիական ինչ-որ կենտրոններ կային ժամանակին, նմանատիպ բաներ, այսինքն ինչ են դրանց էությունը կայանում։ Դրանք կարող են լինել մարզի տարածքում, ենթաշրջանի տարածքում, որտեղ նրանք կարող են ծառայություն մատուցել, այսինքն նրանք կլինեն կազմակերպություն, որոնք իհարկե պետության մասնակցությամբ կարող է համաֆինանսավորում տեղի ունենալ, չգիտեմ, բաժնետիրական սկզբունքով, ինչ-որ ձևեր կարելի է գտնել տնտեսագիտական առումով, այսինքն լրիվ թողնել ինչ-որ 1-ի, 2-ի վրա դա հնարավոր չի, որը կարող էր համապատասխան ծառայություններ մատուցել իր տարածաշրջանում։ Դա կլիներ ամենաճիշտ հարցի լուծումը։ Գնայեք, արդյոք այսօր նույնը տեղի չի ունենում մոտավորապես պարզապես հին տեխնիկայով։ Եղվարդում հիմա կա, ինչ-որտեղ գուցե եւ այո։ Եղվարդում հիմա նման կազմակերպություն կա, ես պայծառությամբ, որը նույնիսկ ունի այնպիսի տրակտոր, որը քարերով պատված հողի մեջ մտնում է, քարեր աղում է, դարձում է հող։ Դա եթե նոր տեխնիկա է, նկատի ունեմ, տեսեք։ Նոր տեխնիկա է, բավականին թանկարժեք։ Դա սովորական գյուղացին չի կարող առնել, բայց նման ձևով մասնավոր կազմակերպությունները, մասնավոր ծառայություն կազմակերպող կազմակերպությունները կարող են անել։ Բայց ոչ գյուղապետարանների մակարդակով, որտեղ դառը փորձը ցույց է տվել, երբ տվել են գյուղապետարաններին նման պետական կառույցների, ինչ որ ժամանակ հետո տեխնիկայից ոչինչ չի մնացել։ Լավ, տեսեք, մեր ժամանակը քանի որ սպառվել է, Տիկին Մարտիրոսյան շատ կարճ ընդհանրեն մի քանի նախադասությամբ ամփոփենք պարոն Մելիքյանի բարձրացրած մի կարևոր հարց։ Տեսեք, պարոն Մելիքյանը ասաց, ծրագիրը լավ, 2 տարի կլուծի որակյալ սերմնացուի հարցը։ Ինչ է լինելու հետո, որովհետև մենք չենք կարողանել ծախս միայն 2 տարվա համար, այսինքն այդ 2 տարին պետք է որոշակիորեն նաև մեզ ուսումնասիրելու եւ հետագայի համար պլաններ գծելու հնարավորություն լինի։ Դա մեկ, եւ երկրորդը ծառայությունների ստեղծումը։ Արդյոք այդ հետոյի պատասխանը դուք արդեն ունեք եւ մոտավորապես պատկերացնում եք։ Նախ ասեմ, որ ծրագիրը նախնական 2 տարի է առայժմ, դեռ այսինքն արդյունքների ամփոփումից մոնիթորինգից հետո նոր հնարավոր կլինի հասկանալ, որոշակի շտկումներ կատարել ծրագրում։ Ամեն դեպքում էկոնոմիկայի նախարարությունում նաև այս պահին քննարկում է սերմնաբուծության զարգացման, տեղական սերմնաբուծության զարգացումը, եւ դա կարևորվում է։ Հասկանալի է, որ հնարավոր չի պարենային անվտանգության լիարժեք ապահովումը առանց տեղական սերմնաբուծության զարգացման։ Եվ բնականաբար քննարկվում են եւ ընթացքի մեջ։ Այսինքն այնպես չի լինի, որ մենք 2 տարի ծրագիրը գործի դնենք եւ ոչ մի հետեւություններ ուսումնասիրություններ չանենք։ Առհասարակ գյուղատնտեսության մեջ կարճաժամկետ չեն, հա, ինչպես նշեց պարոն Նացականյանը, հնարավոր չի կարճաժամկետ որևէ խնդրի լուծման հասնել եւ արդյունքն էլ բավականին երկար ժամանակ է պահանջում։ Շնորհակալություն հյուրերին քննարկման համար, եւ մեր տեղավորում արդեն նշվեց, որ նույնիսկ խորհրդային Հայաստանի տարիներին մենք ցորենի արտադրության հարցում 100%-ով ինքնաբավ չենք, եւ հասկանալի է, որ այսօր էլ գուցե հնարավոր չէ սալ այս պնդումը իրականություն դարձնել, բայց սա միևնույն ժամանակ չպետք է նշանակի, որ մենք պետք է իջեցնենք ու նվազեցնենք այստեղ արտադրվող ցորենի ծավալները մի պարզ պատճառով, որովհետեւ այն մեր պարենային անվտանգության կարևոր մասն է կազմում։ Եվ այո, այստեղ հնչած կարևոր մտքերից մեկը նաև այն է, որ այս հարցում ֆերմերները պետք է լինեն շատ ակտիվ, որովհետև պետք է գիտակցեն, որ սա նաև իրենց եկամտի հետ է ուղիղ կապված։ Եվ հիշեք, ունեք խնդիր, եկեք հասկանանք։